Բարև ձեզ, Շանթ Գյումրիի եթերում լրատվության ժամ է, այսօր հունիսի 23-ն է, երեքշաբթի։ Երևանի ավականու հերթական նիստն այսօր անցել է լարված մթնոլորտում, խմբակցությունների ներկայացուցիչները սկսել են քաղաքական ելույթներ ունենալ, փոխադարձ մեղադրանքներից եւ վիրավորանքներից հետո կրքերը ավելի են լարվել։ Գործը հասել է Հրմշտոցի եւ Ծեծկրտուքի, որին այս անգամ մասնակցել են նաեւ կանայք։ Նիստը դադարեցրեք 30 րոպեով։ Մարդու իրավունքների պաշտպանը անդրադարձել է Երևանի ավականու նիստում տեղի ունեցածին, ընդգծելով, որ միջադեպը մտահոգիչ է մարդու իրավունքների տեսանկյունից եւ անհամատեղելի ժողովրդավարական կառավարման եւ քաղաքակիրթ քաղաքական բանավեճի հետ։ Պաշտոն զբաղեցնող անձինք իրենց այսպիսի վարքագծով ոչ միայն տարածում են բռնությունն ու անհանդուրժողականությունը որպես վարքագծի օրինակելի ձև, այլ նաև խոչընդոտում են մարդու իրավունքների պաշտպանության եւ խթանման ամբողջ համակարգի զարգացմանը։ Այս ամենը խստորեն դատապարտելի երևույթ է, ասվում է հաղորդագրությունում։ Դալարիկ բնակավայրի մոտակայքում վառելիք տեղափոխող բեռնատարը բախվել է գնացքին, ինչի հետևանքով հրդեհ է բռնկվել։ Այս մասին այսօր ժամը 11:52-ին ահազանգ է ստացվել Արմավիրի մարզային օպերատիվ կառավարման կենտրոն։ Դեպքի վայրում են եղել մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատներից 4 մարտական հաշվարկ։ Հայաստանի եւ Թուրքիայի տրանսպորտի նախարարները հանդիպում են անցկացրել Բրյուսելում անցկացվող կապակցվածության օրակարգի հարթակի առաջին հանդիպման շրջանակներում։ Հանդիպման ընթացքում քննարկել են տարածաշրջանային կապուղիների զարգացման հնարավորությունները, երկուստեք կարևորել են երկաթուղային եւ ավտոմոբիլային հաղորդակցության ապաշրջափակման եւ անհրաժեշտ ենթակառուցվածքների ապահովման ուղղված աշխատանքները։ Անդրադարձ են կատարել նաեւ Անիի կամրջի վերականգնման աշխատանքներին, քննարկել են երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր, տեղեկացնում են տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Մոսկվա այցի վերաբերյալ դեռևս կոնկրետ մանրամասներ չկան, այս մասին լրագրողներին ասել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Փաշինյանն ավելի վաղ հայտարարել էր, որ Ռուսաստանի նախագահի հետ հեռախոսազրույցի ժամանակ պայմանավորվածություն է ձեռք բերել, որի համաձայն հունիսի 7-ի ընտրություններից հետո ինքը մեկնելու է Մոսկվա Վլադիմիր Պուտինի հետ հայ-ռուսական հարաբերությունների ներկա վիճակը քննարկելու նպատակով։ Թուրքիայի իշխանությունները ձերբակալել են ավելի քան 200 մարդու հակաահաբեկչական գործողության ընթացքում։ Գործողությունները տեղի են ունեցել Անկարայի նահանգապետարանի կողմից ցույցերի, մամուլի ասուլիսների եւ այլ հանրային հավաքների 13-օրյա արգելքի մասին հայտարարությունից մեկ օր անց։ Դատախազության հայտարարությունում նշվել է, որ հատուկ գործողությունն իրականացվում է անվտանգության նկատառումներից ելնելով։ Հուլիսի 7-ին Անկարայում մեկնարկում է ՆԱՏՕ-ի գագաթնաժողով։ Միջազգային կարևոր մյուս նորություններին ծանոթացեք տեսաշարով։
Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ Իրանի հետ բանակցությունները լավ են ընթանում։ Մենք շատ լավ ենք առաջ շարժվում բանակցությունների առումով, մենք հասնում ենք արդար եւ ողջամիտ համաձայնության։ Գումարը, որը ապասառեցվում է, կօգտագործվի սնունդ գնելու համար, եւ սնունդը կգնվի բացառապես Միացյալ Նահանգների միջոցով, մեր ֆերմերներից։ Դոնալդ Թրամփը կրկին զգուշացրել է, որ Թեհրանը կբախվի հետևանքների, եթե չկատարի Վաշինգտոնի հետ ձեռք բերված պայմանավորվածությունները։ Եթե Իրանը չկատարի իր պարտավորությունները կամ իրեն պատշաճ չպահի, կանեմ այն, ինչ պետք է անեմ։ Սպիտակ տան առաջնորդը սակայն չի մանրամասնել, թե ինչ քայլերի մասին է խոսքը։ Նա նշել է, որ ԱՄՆ զինված ուժերի կողմից Իրանի նավահանգիստների շրջափակումն ավելի արդյունավետ է եղել, քան ռմբակոծությունը, եւ Վաշինգտոնն անհրաժեշտության դեպքում արագ կվերադառնա այս մարտավարությանը։ Սպիտակ տան առաջնորդը հայտարարել է, որ Հորմուզի նեղուցն ամբողջությամբ բաց է եւ վերջին ժամերին այնտեղով ռեկորդային քանակությամբ նավթ է անցել։ Դոնալդ Թրամփի խոսքերով մյուս ամենալուրջ ձեռքբերումն այն է, որ Իրանը երբեք միջուկային զենք չի ունենա։ ԱՄՆ նախագահը նաեւ վստահություն է հայտնել, որ կարող է լուծել Լիբանանի հարավային շրջաններից Իսրայելի զորքերը դուրս բերելու դժկամության հետ կապված խնդիրը։ Ավելի վաղ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել էր, որ Իսրայելը մտադրություն չունի իր զորքերը դուրս բերել Լիբանանի տարածքից։ Նա նշել էր, որ իսրայելական զորքերը կմնան Լիբանանի հարավային շրջանների անվտանգության գոտում այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է Իսրայելի քաղաքացիներին պաշտպանելու համար։ Իրանի նախագահը նույնպես անդրադարձել է Միացյալ Նահանգների հետ ընթացող բանակցություններին, նշելով, որ դրանց հաջողությունը կախված է համաձայնեցված պարտավորությունների լիարժեք կատարումից։ Բանակցությունների արդյունավետությունը կախված է համաձայնեցված պարտավորություններին լիակատար հավատարմությունից ու դրանց ճշգրիտ իրականացումից։ Այս ճանապարհին առաջընթացը կչափվի ստանձնած պարտականությունների գործնական հետևողականությամբ։ Համաձայնեցված տեքստից դուրս հայտարարությունները չեն նպաստում բանակցությունների առաջխաղացմանը։ Իրանը համաձայնել է ստեղծել հատուկ ապուղի Հորմուզի նեղուցով անցնող նավերի հետ կապված հնարավոր խնդիրները լուծելու եւ միջադեպերից խուսափելու նպատակով։ Այս մասին հայտարարել է Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը։ Հորմուզի նեղուցում կարող են խնդիրներ առաջանալ, ուստի մենք համաձայնել ենք ստեղծել կենտրոն եւ կապի գիծ, որպեսզի խնդիրներ առաջանալու դեպքում կարողանանք դրանք ավելի արագ լուծել 30-օրյա ժամկետում։ Ղալիբաֆը նշել է, որ այդ կապի գիծը նախատեսված չէ Իրանից անցման համար թույլտվություն ստանալու համար։ Թույլտվություն ստանալը առանձին ընթացակարգ է։ Իրանի արտաքին գործերի փոխնախարարն էլ հայտարարել է, որ Շվեյցարիայում Իրանի եւ Միացյալ Նահանգների տեխնիկական բանակցությունները, որոնք անցկացվել են միջնորդի դերում հանդես եկող Պակիստանի ու Կատարի մասնակցությամբ, ավարտվել են։ Քազեմ Ղարիբաբադին ասել է, որ հաջորդ փուլը տեղի կունենա բարձր մակարդակի հանձնաժողովի հսկողության ներքո, որի կազմում են Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը, Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին եւ Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսը։ Իրանի փոխարտգործնախարարի խոսքերով Շվեյցարիայում Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև տեխնիկական բանակցությունների արդյունքում որոշվել է ստեղծել 4 աշխատանքային խումբ՝ պատժամիջոցների վերացման, միջուկային կարգավորման, վերակառուցման եւ տնտեսական զարգացման, ինչպես նաեւ մոնիթորինգի հարցերով զբաղվելու համար։ ԱՄՆ Կալիֆոռնիա նահանգի Չիկո քաղաքի գրադարաններից մեկում հրաձգություն է տեղի ունեցել, 2 մարդ զոհվել է եւս մեկը վիրավորվել։ Իրավապահ մարմինները դեպքի վայժամանելով ձերբակալել են հանցագործին, երբ նա փորձում էր դուրս գալ տարրական դպրոցի մոտ գտնվող գրադարանից։ Նրա ինքնությունը չի հրապարակվում։ Ռուսաստանն ու Ուկրաինան շարունակում են փոխադարձ հարվածները։ Ուկրաինական կողմի հաղորդմամբ ռուսական ուժերն ավելի քան 130 անօդաչուներով հարձակում են իրականացրել երկրի շրջանների ուղղությամբ։ Զապորոժիեում, Սումիում, Կրիվոյ Ռոգում եւ Դնեպրոպետրովսկում հարվածների հետևանքով հաղորդվում են զոհերի եւ վիրավորների մասին։ Վնասվել են նաեւ բազմաբնակարան շենքեր, ավտոմեքենաներ, շինություններ։ Իր հերթին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ հակաօդային պաշտպանության համակարգերը որսացել եւ ոչնչացրել է 143 ՀԹՍ-ներ երկրի տարբեր շրջաներում։ Որոնեժում հարվածների հետևանքով բնակելի շենքեր են վնասվել, հայտնի է 5 զոհի եւ մի քանի տասնյակ վիրավորների մասին։ Վնասվել է նաեւ Որոնեժի կիսահաղորդիչային սարքերի գործարանը։ Ղրիմում, որտեղ կա բենզինի հետ կապված լուրջ խնդիրներ, թիրախավորվել է նավթային օբյեկտ։ Ի դեպ, վառելիքի վաճառքի հետ կապված սահմանափակումներ կան նաեւ Օմսկի, Սարատովի, Իրկուտսկի, Նովոսիբիրսկի մարզերում։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Ֆրանսիայում աննախադեպ շոքեր են, ջերմաստիճանը մի քանի շրջաններում գերազանցել է 40 աստիճանը։ Բորդոյի արվարձաններում իրենց տներում մահացել է 80-ից 95 տարեկան 3 մարդ, 13 մարդ էլ խեղդվել է, երբ շոքից փրկություն է փնտրել գետերում։ Ազգային օդերևութաբանական ծառայությունը զգուշացրել է, որ ծայրահեղ շոկ եղանակը կշարունակվի 1 շաբաթ, 2շաբթի եւ 3շաբթի երկրի շատ շրջաններում սպասվում է բացառիկ բարձր ջերմաստիճան։ Ֆրանսիայի կրթության նախարար Էդուարդ Ժեֆրին 2շաբթի
հայտարարել էր, որ փակվել է 1300-ից ավելի դպրոց, իսկ ավելի քան 4000 դպրոց դասաժամերը փոխել է եղանակային պայմանների պատճառով։ Փարիզի շրջանում չեղարկվել է որոշ գնացքների երթևեկությունը։ Անոմալ շոկը սուր զգացվում է նաև Իսպանիայում, Միացյալ Թագավորությունում, Բելգիայում, Նիդերլանդներում, Շվեյցարիայում և Գերմանիայում։ Իտալիայի 12 քաղաքում եղանակային նախազգուշացման կարմիր մակարդակ է հայտարարվել։ Հունիսի 11-ից 14-ը Ինդոնեզիայի Բալի կղզում անցկացվել է կիրառական կենսաբանության միջազգային օլիմպիադա։ Մասնակցել են 7 երկրների 214 աշակերտներ։ Հայաստանի պատվիրակության կազմում 27 աշակերտներ են եղել հանրապետության տարբեր կրթական հաստատություններից։ Հայ մասնակիցները միջազգային օլիմպիադայից վերադարձել են ոսկե, արծաթե, բրոնզե մեդալներով և Գրան-պրի հատուկ մրցանակ շահած։ Այս մրցանակներից մեկը արծաթե մեդալը նվաճել է Գյումրիի Ֆոտոն վարժարանի 12-րդ դասարանի շրջանավարտ Անահիտ Հունոյանը։ Ֆոտոն վարժարանի օլիմպիական պատվոհարթակում արդեն եղած մեդալներին, դիպլոմներին ու գավաթներին ավելացավ ևս մեկը։ Հերթական հաղթանակը միջազգային է, իսկ մեդալը արծաթե։ Այն Գյումրի է հասել հեռավոր Ինդոնեզիայի Բալի կղզուց, որտեղ վարժարանի բնագիտական հոսքի աշակերտուհի Անահիտ Հունոյանը մասնակցում էր կիրառական կենսաբանության միջազգային օլիմպիադային։ Հեղինակավոր այս օլիմպիադայում կենսաբանության ոչ միայն տեսական գիտելիքներն են ստուգվում, այլև վերլուծական ու գիտական միտքը։ Ոչ միայն դասագրքիցեր, այսինքն ինչ-որ անգիր արած տուղեր չէր, այլ վերլուծական հմտությունների ստուգում էր ավելի շատ եւ իհարկե կենսաբանության գիտելիքները բազային այդտեղ նույնպես անհրաժեշտ էին եւ կենտրոնացած էր ոչ միայն արդեն իսկ արված բացահայտությունների կենսաբանության ոլորտի գիտելիքների վրա, այլ նաեւ նոր կիրառվող բիոտեխնոլոգիաների, նոր ինչ-որ կենսաբանական հայտնաբերությունների վրա։ Կիրառական կենսաբանության միջազգային օլիմպիադայի եզրափակիչ փուլին մասնակցելու հնարավորություն էին ստացել նախընթաց 2 փուլերն առցանց ձևաչափով հաղթահարած աշակերտները, իսկ բուն եզրափակիչն անցկացվել է 2 փուլով։ Անահիտը նախ 30 հարցերի ու խնդիրների է ճիշտ պատասխանել, իսկ երկրորդ փուլում գործնական աշխատանք է ներկայացրել։ Հանրագումարը արծաթե մեդալն է։ Անցած տարի նույն այս օլիմպիադայում Անահիտը բրոնզե մեդալ էր նվաճել, այս անգամ բարելավել է նախորդ արդյունքները։ Կենսաբանության ուսուցիչը աշակերտուհու ջանքերը հաշվի առնելով հաղթանակը օրինաչափ է համարում։ Ես համարում եմ, որ դա օրինաչափ երևույթ էր։ Բոլոր գործոնները կային, դպրոցի աջակցությունը, մանկավարժների ճիշտ ուղղորդումը, աշակերտի բարբადելու գիտության նկատմամբ կենսական պահանջ ունենալու ցանկությունը եւ ընտանիքի աջակցությունը։ Սկզբնական շրջանում Ֆոտոնի հաջողությունները մեծ էին մաթեմատիկա, ֆիզիկա առարկաներից, հետագայում աննախադեպ կերպով աճ են արձանագրել ինֆորմատիկայից։ Վերջին տարիներին հաջողությունները ինֆորմատիկայից, կենսաբանությունից, քիմիայից, մաթեմատիկայից բավականին շատ մեծացան, իսկ այսօր Աշտեն արհեստական բանականությանի հայտ գալով դեռ 2024 թվականի սեպտեմբերին արհեստական բանականության առաջին համաշխարհային օլիմպիադային Հայաստանից միակ մեդալակիրը Ֆոտոնցի էր։ Կենսաբանությունը դինամիկ զարգացող գիտություն է եւ առնչվում է մարդու կյանքի ու գործունեության գրեթե բոլոր ոլորտներին։ Այդ է պատճառը, որ այն կիրառական գիտություն է համարվում եւ կարեւորվում է կիրառական կենսաբանությունը։ Այսօր կենսաբանությունը աննախադեպ արդյունքներ է գրանցել։ Երևի թե գիտությունների մեջ աչքի ընկնում հենց դրանով։ Պահանջված է կենսաբանության կիրառական գիտելիքները։ Չկա ոլորտ, որտեղ այդ գիտելիքների կարիքը չլինի։ Դա վերաբերում է եւ երկրմոլորակի էկոլոգիային եւ մարդու առողջությանը, որտեղ պետք է օգտագործել տեսական գիտելիքները, որոնք եւ ստանում են կիրառական նշանակություն։ Դրա համար էլ օլիմպիադան անգամ այսօր акցենտը դնում է, շեշտը դնում է հենց կիրառական կենսաբանության վրա։ Շատ հիվանդություններ են տարածվում ամենուրեք, վիրուսներ, անընդհատ պանդեմիաներ, դրա համար կենսաբանությունը մեր համար շատ կարևոր է, հատկապես որ շատ հին գիտություն չէ եւ անընդհատ նոր հայտնաբերումներ պետք է լինեն, որոնք էլ կօգնեն մեզ տարբեր իրավիճակներում։
Ընդհանուր առմամբ կիրառական կենսաբանության միջազգային 6-րդ օլիմպիադայում Հայաստանը ներկայացրել են 7 ուսումնական հաստատությունների 27 աշակերտներ ու բոլորը վերադարձել են մրցանակներով։ Հայ դպրոցականները նվաճել են 8 ոսկե, 12 արծաթե եւ 7 բրոնզե մեդալ։ Անահիտի հաղթանակը անցած ուսումնական տարում ֆոտոն վարժարանի համար արդեն 8-րդն էր, միայն միջազգային հարթակներում։ Տարվա ընթացքում օլիմպիական հաջողությունները բազմաթիվ են եղել։ Հանրապետական օլիմպիադաներից ունեցել ենք 16 պարգևներ։ Ունեցել ենք միջազգային հաղթանակներ, սա միջազգային հաղթանակների 8-րդն էր թվով։ Ունեցել ենք 3 բրոնզե մեդալ, ուրեմն արհեստական բանականությունից թիմայինով հեռավոր Ղազախստանում։ Ունեցել ենք Մոսկվայում արհեստական բանականությունից 3 առաջին կարգի դիպլոմներ արհեստական բանականությունից նորից բնույթով միջազգային հաղթանակ, Ժաուտիկովյան միջազգային 22-րդ օլիմպիադայից ինֆորմատիկայից ունեցել ենք բրոնզե մեդալ եւ հիմա կիրառական կենսաբանությունից մեր աղջիկը վաստակել է արծաթե մեդալ։ Միջազգային օլիմպիադաներում տարած հաղթանակները հայ դպրոցականների համար որոշիչ են նաև բու ընդունվելու հարցում։ Անահիտը միասնական քննությունների առաջին փուլի արդյունքներով ընդունվել է պետական բժշկական համալսարան, իսկ կենսաբանության միջազգային օլիմպիադայի արծաթե մեդալը հնարավորություն է տալիս չմասնակցել մրցույթին ու երաշխավորում է անվճար կրթություն իր նախընտրած բաժնում։ Լուսինա Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Սոֆիայի ամենագեղեցիկ փողոցներից մեկը այսուհետ պաշտոնապես կկոչվի Հայաստան ճեմուղի։ Բուլղարիայում Հայաստանի դեսպանությունից տեղեկացնում են, որ որոշումն ընդունել է Սոֆիայի քաղաքային խորհուրդը միաձայն 33 կողմ, 0 դեմ եւ 0 ձեռնպատ ձայներով։ Այս նախաձեռնությունը հայ-բուլղարական պատմական բարեկամության մնայուն խորհրդանիշ է, ինչպես նաեւ Բուլղարիայում հայկական ներկայության եւ հայ համայնքի ներդրման արժեվորման արտահայտություն, հայտնում են դեսպանությունից։ Այժմ լրահոսը եւս սպառված է, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։